Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են թվով 53 վարչական իրավախախտման դեպքեր։ Մասնավորապես կառուցապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպված չլինելու վերաբերյալ թվով 13, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 15, շենքերը և շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 8, հանրային սննդի օբյեկտը առանց թույլտվության ժամը 24:00-ից հետո աշխատացնելու վերաբերյալ թվով 1, լռության կանոնները խախտելու վերաբերյալ թվով 4, ոչ սահմանված վայրում շինարարական աղբի կուտակման վերաբերյալ թվով 2 արձանագրություններ։ Ներկայումս իրականացվում են թվով 10 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչահարություններ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում ծառայության և ոստիկանության պարեկային ծառայության աշխատակիցների կողմից կենտրոն վարչական շրջանի վարչական տարածքում կազմակերպված համատեղ միջոցառման արդյունքում ճանապարհի երթևեկելի հատվածներից արգրավել և հատուկ պահպանող տարածք են տեղափոխվել թվով 145 կանգնակներ, դրանով իսկ ապահովելով անվտանգ երթևեկությունը, ինչպես նաև այլ տրանսպորտային միջոցների կայանման հնարավորությունը, իսկ առանձին դեպքում զանցանք թույլտված անձի նկատմամբ ոստիկանության համապատասխան աշխատակիցների կողմից վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 140-րդ հոդվածի 5-րդ մասի համաձայն կազմվել է թվով 1 արձանագրություն։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպվել և իրականացվել են թվով 12 ինքնակամ շինությունների քանդման աշխատանքներ, որոնցից 9 ծառայության նախաձեռնությամբ, թվով 3-ը հեղուկ վառելիքի լիցքավորման կայանի քանդման աշխատանքները Երևանի քաղաքապետի համապատասխան որոշման համաձայն կազմակերպվել են ծառայության, առևտրի և ծառայությունների վարչության, նոր վարչական շրջանի, ինչպես նաև քաղաքաշինական, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի հետ համատեղ։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ մինչ օրս Երևան քաղաքում ապամոնտաժվել են հեղուկ վառելիքի լիցքավորման թվով 17 կայաններ։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գյուլուզաձան, նախորդ քննարկմանը ես հիշում եմ, որ մի հատ բենզալցակայանի հարց էինք քննարկում և այստեղ քննարկում է այնպես գնաց, որ տեսչական մարմինը պետք է ինչ-որ բան իրականացներ, բայց իրականությունը փաստորեն այն է, որ տեսչական մարմնի գործողությունների վրա նույնպես կար դատարանի կալանք, եթե ես չեմ սխալվում, և քաղաքաշինության և տեխնիկական հրդեհային անվտանգության տեսչական մարմնի գործողությունը նույնպես սահմանափակված էր դատարանի որոշմամբ, և պետք է մի հատ նորից քննարկենք և հասկանանք այդ հարցերը, այս տեսակ հարցերը ինչպես լուծենք, որովհետև իրականում բավականին լուրջ խնդիրներ է առաջացնում, երբ որ մի հարց փորձում ես լուծել, որ բխում է հանրային շահից, վստահաբար բխում է հանրային շահից, և մենք անընդհատ հանդիպում ենք իրավական այս տեսակ խոչընդոտների, և տեսեք Երևանի քաղաքապետարանը, տեսչական մարմինը, բոլորը մի գծի մեջ են, նույն տրամաբանության մեջ են, և մարդիկ ունենում են հնարավորություն իրենց բենզալցակայանը շարունակել աշխատացնելու, բնակելի շենքին կպած, դատարանի որոշմամբ, և սա ուղղակի անտրամաբանական է, և անընդունելի կարծում եմ, որովհետև չի կարող նման բան լինել, երբ որ Երևանի քաղաքապետարանը ունի կոնկրետ ուղղություն, կոնկրետ ծրագրեր իրականացնելու, որոնք որ վստահաբար հանրային շահից են բխում, տեսչական մարմինը մեզ աջակցում է այս ծրագրերում, և մենք միասին իրականացնում ենք սա, և ասենք մարդիկ հնարավորություն են ունենում կասեցնել մեր գործողությունները, իսկ կարծում եմ մի քանի քննարկում պետք է իրականացնենք, և այս մի հարցը, և նաև դատարանների կողմից պարտադրվող ճարտարապետահատակագծային նախագծերի տրամադրումը քաղաքապետարանի կողմից, որոնք որ օրինակ այգու տարածքում են, ես անկեղծորեն չեմ կարողանում հասկանալ, ոնց է դատավորը այդ որոշումը կայացնում, չեմ պատկերացնում, ասենք տորքանգեղի այգու մեջ դատարանը պարտադրում է, որ մենք տանք շինթույլտվություն, չեմ հասկանում, ինչ-որ մեկը ինձ պետք է բացատրի այդ ոնց է լինում։ Պարոն քաղաքապետ, ձեր հանձնարարությունից հետո մենք տարբերակներ քննարկել ենք, շարունակում ենք քննարկելը, այս շաբաթ ձեզ վերջնական տարբերակի առաջարկով կգանք։
Շատ լավ, եւ եթե այստեղ կա ինչ որ մեր անելիք, եւ վստահ եմ, որ այստեղ կա մեր անելիք, կլինի դա գլխարը, չնայած ես շատ դեպքերում վստահ եմ, որ սա, այսպես ասած, նույնիսկ արդարացում է, էլի, այդ գլխավոր հատակագծի թեմա, որովհետև չի կարելի ուղղակի, կամ բաներ, որ չի կարելի անել, պետք է հասկանալ, որ չի կարելի տենց բան անել, եւ եթե ինչ-որ մարդիկ չեն հասկանում, որ չի կարելի տենց բան անել, պետք է հասկանալ այդ մարդկանց հետ ինչ պետք է անել։